Գիտեք, այս ընտրությունը քաղաքացիական պայմանագրի կամ որևէ այլ ուժի համար չէ, այս ընտրությունը ժողովրդի համար է եւ որոշումը կայացնելու է ժողովուրդը եւ ժողովուրդը միշտ ունի հնարավորություն կայացնելու որոշում։ Այդ դուք որոշեցիք, որ տենց պետք է գնանք, լավ տենց գնանք։ Բայց դե դուք ամեն ինչ տեսել եք։ Ես իհարկե մտահոգված եմ, որ այն առումով, որ կարծում եմ, որ ընտրական օրենսգրքի մեր առաջարկած տարբերակով ընտրությունները առավել քաղաքական կլինեին եւ քաղաքական ուժերի ավելի լայն շրջանակի համար հնարավորություններ կընդգրկեր, բայց դուք նվազեցված չեմ նկատի։ Նվազեցված չեմ, այո, եւ ընտրակարգը ընդհանուր առմամբ, բայց ես կարծում եմ, որ լիարժեք հնարավորություն կունենանք ապահովել ազատ եւ թափանցիկ ընտրություններ, որ Երևանի ավական ընտրություններն են կարել հին ընտրական օրենսգրքով, թիմ ընտրություններն են կարել հին ընտրական օրենսգրքով եւ ընտրությունների որակի գնահատականը դրանից չփոխվի։ Ճիշտ եմ ձեզ հասկանում, չէ՞, այլևս փորձ չի լինի վերել ընտրական օրենսգրքը։ Գիտեք, ես ասում եմ, եթե խորհրդանական ուժերը պատրաստակամություն կհայտնեն, մենք կողմ ենք դրան եւ եթե կա, ուղղակի ես չեմ կարծում, թե արժի գործընթացը անընդհատ պտտել։ Ես դեմ չեմ եւս, եթե պրոցեսի մեջ կտեղավորվի, մենք դեմ չենք այդ տարբերակը քննարկել, բայց տվյալ դեպքում կարծում եմ կհասցնեք, բայց կարճամ կետում։ Դե դրանք հարցեր են։ Քաղաքական առումով սանկցիոնից են, Հայկ Օնդրյանը հայտարարել, որ դուրս է գալ այս եւ միանում է Նիկոլ Փաշինյանի դերպես հայտարարել։ Ինչպես եք վերաբերվում նաեւ ձեր նախին գործընկեր սանկցիոնից։ Դե Հայկ Օնդրյանը փաստացի միշտ էլ մեզ միացած է եղել, այնպես որ Պարոն Փաշինյան Տիգրան Ավինյանի վերաբերյալ հրապարակում ուներ հետքը, որտեղ խոսում էր գյուղ զարգացման հիմնադրամի ու նրա ընկերության կապի մասին, եւ ինչ ոնց է գնահատում այս փաստարկը իրավապահ։ Ես հանձնարարել եմ ուսումնասիրել, ես հանձնարարել եմ ուսումնասիրել եւ ուսումնասիրության արդյունքներով իմ եզրակացությունը կանեմ, չնայած նաեւ ունեմ բացատրություններ, բայց ես ուզում եմ հստակ լինի, որ Հայաստանում չի կարող լինել որևէ այնպիսի դրսևորում, որը կապված լինի կոռուպցիայի հետ։ Փաստերի համադրումը ձեզ ինչա ցույց տալիս։ Ես եկեք փաստերի համադրումը վերջնական կանենք։ Պարոն Փաշինյան, դուք ռեյտինգային ընտրակարգով առաջադրվելու եք տեխնատուրից։ Գլխավորելու եք միայն համապետական տեխնատուրը։ Դուք Պարոն Փաշինյան, սեփականատեր գործարարներ լինելու են ձեր ցուցակում, քանի որ հիմա սեփականատեր եք։ Սեփական չեմ կարծում, ենք ասում եմ վարչապետն, ասում եմ մենք սեփականատեր ենք։ Սա խնդիր չէ, Պարոն Փաշինյան։ Թող իրանք սեփականությամբ զբաղվեն։ Այսինքն